Շինարարների 35 շենքի 5-րդ մուտքի բնակիչների համար իրենց լոգասենյակներ մտնելը վտանգավոր է։ Ավելի ճիշտ, լոգանք ընդունել չեն կարողանում։ Տևական ժամանակ է արդեն լոգասենյակներում ջուրը միացնում են, թե չէ հոսանքահարվում են։ Երեք չառաջի օրը անենց դրացրեց, իմ թևս թուլացավ։ Մի բարիկամ աղջիկներ լողանում էր բանը, տոկը տենց էր խփին գղժած այդ երեխեն։ Յոթամյա Սամվելը սովորաբար լոգանքեր ընդունում միայնակ, առանց ծնողների օգնության։ Վերջին դեպքերից հետո գերադասում է դիմել մայրիկի օգնությանը։ Բանն ուժեղ պես դրացի։ Ցավաց, բախեցա։ Չէ, ձեռս դրաց, էս դե ցավում։ Ինչի՞ մա ցավում։ Հա։ Օրինակ ոնց է, ես գնում եմ մա դպրոց, ուզում եմ ինչ-որ բան անեմ, ես ձեռով չեմ անում, էսրանով եմ անում։ Մի քանի տարի է ապրում են այս խնդրով, սկզբում լարումը թույլ էր, հետս հետե ուժեղացավ, ասում են բնակիչները, դիմել են էլեկտրիկին, ստուգել է ու միայն ենթադրություններ արել։ Ասում է էլեկտրիկը, որ մթոմ թե կամ գաղտնի այդ ինչ-որ հոսանք են վերցնում, հա, կամ էլ թե չէ ինչ-որ ասենք բան են այդ արկղները, որ կա գազի բան, ինտեղ ծակում են, չգիտես ինչ են անում, մի գուցե և ինչ-որ ծակել են, կպել են տոկի։ Կանչեր ինձ, գաղտնի ասեր, եթե խփում ա, զանգեք ես համարով, մենք գանք։ Ինքը բացահայտ ասեց։ Հնարամիտ բնակիչները, իհարկե էլեկտրիկի խորհրդով, առանց էլեկտրահարվելու լոգանք ընդունելու միջոց են հնարել։ Տեսեք, տեսնեք ինչ անում։ Ինքը տղես չափեց 18 վոլտ էր այդ բանը, հետո մի հանգամ է չափեց 30 քանիս էր, ասեց երևի լողանում ես, տեղ ուժեղացել այդ հոսանքը։ Այս միջոցը, սակայն, խնդրի վերջնական լուծում համար էլ չի կարելի, հատկապես, որ ոչ բոլորի տանը կա նման հնարավորություն, հուսով են, որ պատկան մարմինները վերջապես հարցը կլուծեն, պարզ ցանկություն է, լոգանք են ուզում ընդունել առանց վախի։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Կարեն Թադևոսյան, այսօր։